տեղի ունենում դատական հերթականիստը 10-ի գործով, դուք եւս մեղադրյալի կարգավիճակում եք։ Այո։ Ընդունում եք մեղադրանքը։ Եվ այսքան երկար տևացող դատական պրոցեսը ինչի ուր է տալու։ Նայեք, այն որ ես մեղադրանքը չեմ ընդունում եւ չեմ ընդունել երբեւե, առաջին իսկ նիստից ես ասել եմ, ինչ վերաբերվում է ուր է տանում այսօրվա իրավիճակը, գիտեք, արդեն աբսուրդի հասնող վիճակի ենք ականատես, երբ որ ինչ որ մի արտահայտություն անելու համար իրավապահները մեղադրանք են առաջադրում, եւ երբ որ փաստաբանը ասում է իսկ կոնկրետ ով է այս գործով տուժողը, եւ միջնորդում են որպես տուժող, եթե նախաքնությունը որպես տուժող կամ տուժող կողմ է ճանաչում Նիկոլ Փաշինյանին, ներգրավել նրան որպես տուժող, մեղադրանքը պաշտպանող կամ նախաքնություն իրականացող մարմինը սյուրռեալիստական հայտարարություն է անում, որ տուժել է ոչ թե տվյալ անձը, այլ տուժել է նրա կարգավիճակը։ Այսինքն, այսպիսի բան, հասկանում եք, ոչ թե իրավական երկրում, նույնիսկ Հայաստանում այսպիսի բան հնարավոր չէր պատկերացնել։ Մենք հասել ենք այս իրավիճակին։ Ինչ վերաբերվում է դատականության ընթացքին, ուզում եմ ասել, որ նախորդ դատական նիստում կարծես ապացույցները, օբյեկտիվ ապացույցները, մասնավորապես տեսանկարահանումները բոլորը ցուցադրվեցին, եւ մի բան ակնհայտ էր, առաջին իսկ օրվանից հստակեցված էին այն անձինք, ովքեր ուն որ պետք է մեղադրանք առաջադրել։ Դեպքը տեղի ունեցել ապրիլի 22-ին, կարծեմ մայիսի 3-ին եւ 4-ին մեղադրանքի առաջադրվել 10 հոգու, որոնք որևէ օբյեկտիվ ապացույցով, որևէ բանում, հակաօրինական գործողությունում չէին կարող ըստ այդ պայն գոյություն ունեցող ապացույցների մեղադրվել։ Այսինքն, ապացույցները հետագայում են ստեղծվել, եւ քանի որ ուրիշ ապացույց էլ չկար, ապացույցը ստեղծվել է ոստիկանության աշխատակցի ցուցմունքի ձևով։ Ընդամենը այդ մի ցուցմունքի հիման վրա հիմա պետական մեղադրողը ստիպված է մեղադրանք պաշտպանել 10 հոգու նկատմամբ դատարանում։ Հիմնականում շեշտադրումը արված է Հայհոյանքի վրա, հա, բայց Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում ունեցած վերջին ելույթի ժամանակ բավականին գրեհիկ արտահայտություններ արեց, ստացվում է, որ իրեն կարելի է, բայց հասարակությանը չի կարելի։ Դե գիտեք, ԿՊ իրավունքների պաշտպանը, այդ նոր աղջիկը, որը որ նշանակվել է Հայաստանի Հանրապետությունում Արման Թաթեյանից հետո այդ պաշտոնում, էլի, ինչ ասեմ, աբսուրդ հայտարարություն է անում, որ դա ուղղակի բևեռացված կարծիքների արտահայտում է եղել։ Այսինքն, բառացի հնչող Հայոյանքը պետության վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի կողմից թիվ մեկ քաղաքական ամբիոնից, որը Հայոյանք է, ուղղակի Հայոյանք է, դիտարկվում է որպես քաղաքական պայքարի ձև։ Այդ դեպքում ես լրիվ իրավունք ունեմ այստեղ նույն արտահայտությունը, որը ինձ վերագրվում է եւ որը ես չեմ հնչեցրել, ամեն րոպե հնչեցնել որպես քաղաքական պայքարի ընդունելի ձև։ Այսինքն, ի՞նչ է եղել, որ եթե վարչապետ կոչվողը ազգային ժողովի ամբիոնից է նման արտահայտություն հնչեցնում, այն արտահայտությունը, որը վերագրվում է ինձ, հայտնի արտահայտությունը, բնականաբար կարող է ամբողջ հասարակությունը հնչեցնել որպես իր կարծիք եւ իր կարծիքի արտահայտման ձև ու միջոց։ Իհարկե, բևեռացված է հասարակությունը եւ նրա մասին շատ մարդիկ ոչ թե կարծիք, այլ գնահատական, այլ որակում, այլ օբյեկտիվ դիտարկում։